ինչպես եք վերաբերում Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման, ինչ վերաբերում ունեք? Լավ վերաբերում, հոյակապ մարդա է, կշրած դատված, հասկացող, ինչ ասեմ, ընտանիքի մարդ։ Դրական եմ վերաբերվում, որովհետև փաստաբանները օրենքի ամբողջ ուժով ապացուցեցին, որ Ռոբերտ Քոչարյանը չպետք է մնա կալանքի տակ։ Այդ բանը սխալ քայլ էր, այս մարտի 1-ի կապակցության հանդեպ, դա շատ սխալ թույլ տվեցին, որ իրան ձերբակալեցին։ Իհարկե, ակնհայտ երևում է, այսօր հասարակությունն էլ շատ բարձ տեսնում է ու հասկանում է, որ Ռոբերտ Քոչարյանի հանդեպ կա անձնական վրեժխնդրություն։ Ոչ, չի կարելի, մեր պրեզիդենտին չի կարելի, լավ պահած, ոնց որ ասած, ժողովրդի մասին մտածողը մենակ ինքն էր։ Я считаю, что человек должен уметь помнить все хорошее, рассуждать и быть объективным. И я не могу забыть то, все то хорошее, что было при этом человеке. Ռոբերտ Քոչարյանը եպեն նստել նախագա, մեր ժողովուրդը լավ ապրել։ Հայաստանում ամբողջ փոփոխությունը ինչ հիմնավոր այսօր կա, դա տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի տարիների ընթացքում։ Իսկ 10 տարիների ընթացքում շատ լավ ապրել է մեր ժողովուրդը։ Очень хорошо, что он на свободе, потому что он достоин всего хорошего, всего, чтобы его уважали и помнили все то хорошее, что он делал. Սահմանում 98-ից մինչև 2008 թվականը եղել է հանգիստ։ Именно при нём армяне предстали перед миром как победители и начали не только молить и просить, а мы представили перед миром победителями. В 90-е годы он поднял из руин вообще страну Армению. Она процветала, и связи с международные у нас, контакты все уладились в это время. Այսօրվա աշխարհակահաղական պայմաններից ելնելով անհրաժեշտություն է Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքականություն։ Ես ուրախ կլինեմ, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը նորից գա նախագահ։